Դե ինչ ժիտելներ, դուք գալիս եք, ես դրա արդեն պատրաստել եմ նավակներ։ Ժիտելներ։ Ուր եք, ժիտելներ։ Ուրեմն բարև բոլորին, ես Ալինան եմ, սիրելի հետևորդներ, ահա և ժիտելները և մենք հասանք վերջապես տուն, ես նրանց մի կերպ փրկեցի։ Ալինա, մենք քեզ շատ շնորհակալ ենք, դու մեզ իրոք շատ փրկեցիր։ Դա ժիտելի, ինչ պետք է ուրիշ անի, ոչ ես չէի թողնել դուք մնայեք, իսկ հիմա գնանք տուն ու քնենք, որովհետև արդեն շատ ուշ է։ Սիրելի հետևորդներ, ես հիմա գնում եմ տուն քնելու, իսկ վաղն առավոտյան մենք արդեն կխոսենք։ Ի դեպ, ասեմ, որ նրանց աղրովիշաները, նրանց փայ ես արդեն նրանց տվել եմ։ Իսկ ես հիմա արդեն կպառկեմ քնելու և սիրելի հետևորդներ, վաղն առավոտյան մենք արդեն կզրուցենք։ Բարի գիշեր բոլորին։ Բարի լույս, սիրելի հետևորդներ, արդեն առավոտ է, ինչպես տեսնում եք, և ես հիմա կվերցնեմ իմ սակրովիշյանները, երևի այս սնդուկի մեջ եմ դրել, կվերցնեմ իմ երևի ինվենտարիումս, սիրելի հետևորդներ, ես ամեն ինչ հիշում եմ, ես երեկ եկա գյուղ, տվեցի ժիտելներին նրանց փայը, և ես վստահ եմ, որ իմ փայը չեմ տվել, որովհետև ես ամեն ինչ նկարահանել եմ ու ես վստահ եմ, որ այդ փայը չեմ տվել։ Հիմա ես կնայեմ վիդեոն իհարկե մի հատ մեկ վայրկյան։ Սիրելի հետևորդներ, ես բան եմ մոռացել այնտեղ։ Ինձ թվում է մենք պետք է շատ արագ ուղևորվենք ու շտապ գնանք այնտեղ։ Իսկ ես ձեզ, սիրելի հետևորդներ, առայժմ ասում եմ ցտեսություն, որովհետև ես ուղղակի կոորդինատները պահպանվել են։ Ֆուխ, սիրելի հետևորդներ, ես հիմա արագ շտապում եմ դեպի այդ նույն վայրը, որովհետև ես այնտեղ թողել եմ իմ պայուսակը սակրովիշաներով, իմ փայը, ժիտելների փայը վերցրել բերել եմ, իսկ իմ փայը թողել եմ այնտեղ։ Պակա, պակա բոլորին։